Լույս աշխարհը եկել դերասանուհի Տիրուհի Հակոբյանի առաջնեկը։ Այս մասին դերասանուհին հայտնել է Instagram-ի էջի story բաժնում։ «Մենք դա արեցինք» հրապարակված կադրերից մեկին կես գրել է դերասանուհին։ Նորաթող մայրիկին շտապել են շնորհավորել հարազատներն ու ընկերները։ Դերասանուհին նաև հրապարակել է դստեր դեմքի մի հատվածը եւ հայտնել փոքրիկի անունը։ Ծնողները դստերը տվել են Դանիելա անունը։ Հավելենք, որ Տիրուհին եւ Հայկ Առաքելյանն ամուսնացել են 2020 թվականի սեպտեմբերի 13-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։